Parinen ce se reli paregamnești, ca în haucen hamurtașare, gergin ieterume. Acel ce se scșanagi, nirgasnel, surpadraki, megmiciunic. Evkoseng, surpadraki, paștamuki, scăzbi, masi. Zgestavor veluț, se dă padrakice, arașort velov, hangargucian, potapolov, torse calisavantatnic, evkanume pe mi arcev. Այդ պահին տպիրներն ու ժողովուրդը ոտքի կանգնելով երգում են խորտ խորին, անհաս անսկիզբն շարագանը, հորինված խաչադուր վարտապետ տարոնացու կողմից։ Բեմի առջև տեղի ունենում ձեռքերի լվացում, պատարակիշն ու սրկավակը դարձյալ փոխն է փոխ սաղմոսներն ասում։ Սրբությամբ իմ ձեռքերը պիտի լվանամ, ու քո սեղանի շուշ պիտի լինեմ ով տեր, որ իմաստը սրդի և հոգու սրբության ու մաքրությունն է խորտանշում։ Այս լվացման արարողությունը մովսեսական օրենքից է գալիս, ինչպես Տերը պատվիրել էր Ահարոնը և նրա որդին, երբ ձեռքերն ու ոտքերը պիտի լվանան խորան մտնելուց առաջ պաշտամունք կատարելու համար։ Մաքրվելուց հետո պատարակիչ քահանան խնդրում է Սուրբ Աստվածազնին և բոլոր սրբերի բարեխոսություն ասելով և ասն Սրբով Աստվածազնին բարեխոսության Տեր ընկալ զառաչանս մեր և կեցոս մեզ։ Այսինքն, Սրբույի Աստվածազնի բարեխոսությամբ Տեր լսիր մեր աղաչանքները և ապրեցում ես։ Սարկավագը քարոզում է. Սուրբ Աստվածազնին և բոլոր սրբեր բարեխոսեցեք երկնային հորը։ Պատրակիշն աղոտում է, ընդունիր Տեր մեր աղաչանքները բարեխոսությամբ Սուրբ Աստվածազնի, քո միածին որդու անարատ ծնողի և բոլոր սրբերի աղաչանքով և այսօրվա շնորհիվ։ Լսիր մեզ, Տեր, ով օրմիր, ներիր, քավիր ու մեր մեղքերին թողություն տուր։ Այժանի արա մեզ գոյությամբ փառավորելու քեզ որդուդ և Սուրբ Հոգուդ հետ։ Ձեռքի լվացած պատարակիչ ամեն բանից առաջ խնդրում է Սուրբ Աստվածազնի և բոլոր սրբերի բարեխոսությունը։ Պատարակիչը Սուրբ Աստվածամոր բարեխոսությունն է հայցում, որպեսզի բոլորս էլ լսվենք նրա հավատով, քանի որ Աստվածամարն է իր այդ հավատի շնորհիվ կարողացավ ճշմարտապես և մարմնապես ունենալ Աստծո որդուն, որն իր մեջ բնակվեց, մենք հավատացյալներս, որ պատարակի մեջ պիտի մտնենք, խնդրում ենք Աստվածամոր հավատը, որպեսզի մենք էլ կարողանանք ճշմարտապես Քրիստոսին մեր մեջ ընդունել։ Հավատացյալները միշտ ապավինում են Աստվածամոր հավատին և նրանից ներշնչվելով նրա որդին են դառնում։ Եթե Աստվածամայրը նման հաստատուն հավատ չունենար, ամենակալ Աստծո հանդեպ, միածին որդին Հիսուս Փրկիչը չէր կարող մարմին հագնելով աշխարհ գալ իբրև մարդ, որտև Աստված միայն հավատի մարդկանց մեջ կարող է բնակվել և գործել, ինչպես կարդում ենք։ Եվ այնտեղ Նազարետում շատ հրաշք չէր կարող անել նրանց անհավատության պատճառով։ Աստվածամոր մասին առանցին ուսումնասիրություններ ունենք, ովքեր փափագում են կարող են և կարդալ։ Երկրորդ, Սուրբ Պատարագի ընթացքում Աստվածամոր բարեխոսությունը հայցելով ցանյակցում ենք Սուրբ Գրիգոր Նարեկացուն աղոթելով. Ահա կուսական կատիտ մեկ կատիլը իմ անձի մեջ անձրևելով կյանք է տալիս ինձ, ո բարձյալ Տեր Հիսուսի Մայր։ Այսպիսով Սուրբ Պատարագի ժամանակ Քրիստոսի մարմնի և արյան ճաշակմամբ հաղորդվում ենք նաև Աստվածամոր հետ, իբրև մեր բոլորի Մայրը։ Այնուհետև Պատարակիչը ժողովրդի առջև իր մեղքերն է խոստովանում։ Խոստովանում է Աստծո, Սուրբ Աստվածազնի, և բոլոր սրբերի առաջ ու ձեր ներկայությամբ, ով հայրեր ու եղբայրներ, իմ գործած բոլոր մեղքերը, որովհետև մեղանչեցի խորտով, խոսքով ու գործով, և այն բոլոր մտքերով, որոնք մարդի գործում են, որոնց համար մեղա եմ ասում և աղաչում եմ ձեզ, բոլորդ ինձ համար Աստծուց թողություն խնդրեցեք։ Պատարակիչը ստանալով այդ խնդրված թողությունը օրհնում է ժողովրդին, նրանց համար էլ ինքն է հայցում հանցանքների թողություն։ Սուրբ Սեղանի մոտենալուց առաջ թողություն խնդրելը ավդրանց է գալիս, ինչպես մեր Տերը պատվիրել է. Եթե քո ընձան սեղանի վրա բերես, և այնտեղ հիշես, թե քո եղբայրը քո դեմ բան ունի,
Կոնզան թող սեղանի առաջ եւ գնա սկզբում հաշտվիր եղբորդ հետ ու դու արի որ կոնզան մատուցես եւ որպեսզի այն ընդունել լինի։ Քրիստոսի այս խոսքերով փաստվում է նաեւ մեր մատուցած ամմա սուրբ պատարագի վավերագանությունը։ Եթե այսուհետև պիտի դատարեր որպես պատարագ մատուցվելուց, մեր տերն ինչու այս օրնակը բերեց։ Ամիայլ փաստացի օրնակ եւ սուրբ պատարագը չընդունողների համար։ Այդ պահին տպիրներն ու ժողովուրդը խնդրում են պատարագիչից. Հիշիր ես մեզ Աստծո ամմա կառին առջև, որին պատարագիչը պատասխանում է. Հիշված կլինեք Աստծո ամմա կառան առջև. Եվ այսպես սրբված սրտով և խղճով, սաղմոսները երկելով պատարագիչը սարկավագետ բարձրանում է Աստծո ներկայության սուրբ հարգը, որտեղ և գնում են փարաբանության տեղը, հրեշտակների բնակարանը և մեղքերի քավարանը, տիեզերքի առարջե դեմ արդեմ գտնվելու և այնտեղ պատարագի սրբազան խորտը կատարելու համար։ Պատարագիչը Աստծո առջև կանգնելու և բերան առ բերան ամենակարողի հետ խոսելու, իր մեղքերի և ներկա ժողովրդի համար թողություն և կավություն խնդրելու համարձակություն է ունենում, ինչպես ժամանակին հին ուխտում Մովսես մարգարին, և Տերը խոսում էր Մովսեսի հետ, թե մարդեմ, ինչպես մարդը խոսում էր իր բարեկամի հետ։ Այս աղոթքը վերջանալուց հետո մեծ վարակույրը փակվում է և տպիրները սկսում են ծանր եղանակով մեղեդիներ կամ տաղեր երկել։ Ծայրահեղ խաղության հաղորդաշարի ստեղծագործական խումբը գտնվում է Մոսկվայում։ Եվ այսօր մենք հյուրընկալվել ենք Հայաստանի, Վրաստանի և Արևելյան Եվրոպայի Հայ կաթողիկի եկեղեցու Ռուսաստանի ընդհանուր փոխանորդ հայր Պետրոս Ծայրագույն Վարդապետ Պետրոսյանին։ Հայր Սուրբ, պիտի խնդրեի ձեզ պատմել ընդհանուր առմամբ Մոսկվայի հայ կաթողիկների մասին։ Առաջ հերթին կուզեի շնորհակալություն հայտնել այս հնարավորությանը, որպեսի մեկս մեկիս հետ կապ ունենալով կարողանանք, որպես մի ընտանիք իրենալ բոլորի շնորհությունները և որպես մի ընտանիք կարողանանք նաև մեր կյանքի մեջը օգուտ բերի մեկս մյուսիս Աստծո կամքը կատարելով։ Դրա համար առաջ հերթին մի փոքր պատմություն Ռուսաստանի հայ կաթողիկի համայնքի մասին ու երկրորդ ավելի կոնկրետ այս հովադրությամբ կարելի ասել, թե ինչ հնարավորություններ կամ առաջընթաց կա։ 2002 թվին ասված Հայր Միքայելին ուղարկեց որպես առաջի վարդապետ, որ հավաքի բոլոր հայ կաթողիկներին ու կազմե մի ընդհանուր համայնք, և Հայր Միքայելը 6 տարի աշխատանքից հետո արդեն մի լավ ընդհանուր կազմված կար հայ կաթողիկե համայնքին, ու Հայր Միքայելից հետո հարգևոր կեգավ, ու հետո ես միասին կարողացանք նաև ոչ միայն Մոսկվա, այլ ամբողջ Ռուսաստանի մեջ է գնալ և կամաց-կամաց հավաքել մեր հայ կաթողիկե ժողովրդին, ու այսօր վադրությամբ կարող ենք ասել, որ արդեն մեծ քաղաքների մեջ, առավել ևս Սոջի, Կրասնադար, Ռաստով և այլ ուրիշ քաղաքների մեջ շատ մեծ արդեն համայնքներ ունենք, և կամաց-կամաց հույսով ենք, որ վարտաբետն էլ կշադանան վարտաբետներն էլ, որպեսի կարողանանք ամեն տեղ այդ հոգևոր սնունդը ժողովրդին տանք, որպես Աստծո ծառաներ, և կարողանանք մեր այդ համայնքը պահի և պաշտպանի ու իրենց հոգեբես հավատքով ուժեղացնի, որպեսի կարիքը չզգան որևէ հոգևոր, ու դրա համար անդրադառնալով մեր Մոսկվայի կայն անգասի, որ Մոսկվայի դրությունը այսօր շատ լավ է, արդեն պետության կողմից էլ արդեն գրանցված ենք որպես Մոսկվայի, որպես հայ կաթողիկե եկեղեցու, ու ժողովուրդն էլ միշտ արդեն գնալով ավելի են շատանում, ավելի են խորանում դեպի հավատքը և Աստված, օրինակի համար ամեն գիրակի պատրաքին կարելի ասել, որ 100-ից մինչև 200 հոգի մարդիկ կհաջախեն մշտական, ուրբաթ օրերը հատուկ հանդիպումներ կա և պատարագ
շապատուրի տարբեր պատրաստություն, բսակների, գնունքների եւ աստվածաշնչի բացադրման ավելի խորը հասկանալու եւ կյանքը ապրելու աստծո խոսքը լսելու կա միշտ ամառվային ջանվարը, որ ամբողջ երեխաների եւ դաշտատների համար միշտ հայկական գիրեգրականությունն է, այդ հոգեվոր պատմությունը, որպեսի որպես մի ազգ, մի եկեղեցի կարողանանք մեր նաեւ հայկաթողի համայնքը ոտքի կանգնեցնել եւ առաջ ընթաց լինի։ Դրա համար այսօրվա դրությամբ Մոսկվան կարելի ասել, որ մի արդեն հնարավորություն ունի ավելի առավել ևս, որովհետև նաև Մոսկվայի կողմից գրանցումը եղավ եւ որպես հայկաթողի եկեղեցի արդեն Մոսկվայում օրինաբար մենք գործում ենք ու մենք աշխատենք, որ ամբողջ Ռուսաստանի մեջը լինի, որպես արդեն թեմ եւ կարողանանք մենք այդքան ժողովուրդ ունենալով եւ ապագայում շատ վարտաբերել ունենալով նաեւ որպես մի ընտանիք, մի մեծ ընտանիք կարողանանք մեր գողությունը պաշտպանել ու օգուտ լինի մեր հայ ազգին։ Այսօր բուրմն ուրախություն նաեւ մեր հայ կաթողի համայնքի եւ Ռուսաստանի, դրյագենք, որ Մոսկվայի համայնքը գրանցվեց եւ մոտ ապագայում նաեւ գրանցվելու են նաեւ ուրիշ համայնքներ։ Պետք է խնդրեի մանրամասնել, թե որ համայնքների մասին է խոսքը եւ ինչ ընթացքի մեջ է հիմա այդ գրանցման խնդիրը։ Հա, ուրեմն սա ամենագլխավորը եւ առաջի հարցը դա գրանցումն էր, որ այդքան ժամանակներ չարչարվելով եւ այդքան ժամանակներ աշխատելով, որպես այդ ամենագլխավորը լինի եւ վերջնականապես ասված շնորհեց, որ կարողացանք գրանցվել Մոսկվայի մեջ ու այսօրվա դրությամբ Մոսկվայի մեջ որպես հայ կաթողի եկեղեցին օրինաբար գոյություն ունի։ Եվ դա մի մեծ արդեն առաջի եւ ամենակարևոր աստծո օրհնությունն է, որ մենք ստացանք։ Ի շնորհիվ բարձե, որ այն մարդկանց, որոնք օգնեցին եւ աշխատեցին, որ այդ գրանցումը լինի։ Դրա համար ես շատ կուզեի շեշտել, որ կարելի է ստեղ նաեւ շեշտել, որ հարգելիորը շատ գործեր դարա, որ այդ բանը գրանցումը լի, կարելի է նշել ադվոկատին, որ Էլոնորայի հետ միասին կդան, որպեսի այդ առաջընթացը լինի, եւ վերջնականապես տարբեր ժամանակ աշխատանքից եւ չարչարանքից հետո այդ գրանցումը եղավ, եւ այսօրվա դրությամբ միայն Մոսկվան հերիք չի, պետք է որպեսի ռուսները գասեն, որ որպեսի ինքնուրույն թեմ լինի եւ առաջի որպես օրինավոր լինի, պետք է երեք տեղ գրանցված լինի, որ իրենք են ցենտրալիզովան օրգանիզացիա, որպեսի որպես արդեն ամեն ինչ հնարավորություն ունենանք մեր եկեղեցին եւ մեր որպես կաթողիկ եկեղեցի, հայ կաթողիկ եկեղեցի մեր համայնքը գոյություն որպես օրինավոր ամբողջ Ռուսաստանի մեջ գործենք եւ ոչ միայն Մոսկվայի։ Դրա համար կարեւոր Մոսկվա է, որ երինք հիմա երկրորդը կարևորն է, ադվոկատը եւ արդեն ամեն տակում բանը թղթերը հավաքված են, դրված են եւ ինքը արդեն տվել է թղթերը առաջինը Սոջի քաղաքում, գուզենք որ որտեւ այնտեղ ամենամեծ մեր համայնքներից մեկն է, երկրորդը Ռաստով քաղաքում, որ նորից մեր ամենամեծ համայնքներից մեկն է, ու երրորդը նաեւ այստեղ Մոսկվայի մոտիկ Վենյով քաղաքը, որտեղ որ նաեւ 100 ընտանիքից ավելի եւ ժողովուրդ կա ու շատ հավատարիմ են ու նաև ուզեցինք ընդդեղ ենել, որպեսի իսկապես այդ ցենտրալիզովան օրգանիզացիան ենելուց հետո արդեն մենք որպեսի ինքնություն հայ կաթողի եկեղեցի Ռուսաստանում մեջ կարողանանք մեր կողությունը եւ մեր ռեյությունը պաշտպանենք ու մեր եկեղեցիները, մեր դբրոսները ունենանք որպես հայ կաթողի եկեղեցի։ Եվ դա արդեն գործի մեջ է ու շատ դրական է ադվոկատի մեր այդ փաստաբանի խոսքերով, ինքը որ շատ մեծ նաև առավել փաստաբան է, բարձր մագարտակի Մոսկվան ու եղել է, մյուս քաղաքնի արդեն շատ հեշտ է եւ ինչ դժվարություն որ լինի, մենք արդեն կարող ենք ավել հեշտությամբ հաղթահարել։ Այսօր գրանցվելուց հետո բնականաբար նաև հարկավոր է, որ այդ համայնքների մեջ նաև ունենակ գործող քաղաքներ, որոնք որ պիտի հոգան հոգոքվածը հավատացաշը մուրտի։ Արդյոք այսօր քանիս են աշխատում Ռուսաստանի մեջ և մտրապես ասեզի թվարգեցիք շուրջ 200,000 հայ կաթողիկներ, որքան քանաներ են զբաղվում ժողովրդով։
Da, շատ կարևոր է, որտեվ մեր ամենակարևոր առաջի հարցը գրանցումն է, որ արդեն գործի մեջ է, որ ամեն ինչ օրինաբար լինի, որտեվ հայ ազգը միշտ եւ առավել եւս մեր հայ կաթողիկ ժողովուրդը տաղանդավոր ժողովուրդ է եւ Ռուսաստանի մեջ գտնվելով նորից կուզենք շնորհակալություն հայտնել ռուսական կառավարությանը որպես հնարավորություն ունենալու եւ մեր այս տաղանդները առաջտանելու եւ մեր համայնքը ինչի՞ չէ պաշտպանելու եւ հոգալու։ Դրա համար երկրորդ կարևոր մեր հարցը նաեւ հոգեվոր հարցը դա վարչապետների քանաների հարցն է, որ իսկապես այդքան ժողովուրդ ունենալով ես եթե չեմ սխալվի, թող եթե կսխալվի ինձ ուղեն, երևի Ռուսաստանի մեջ մեր ամենամեծ հայ կաթողիկե համայնքն է որպես ժողովուրդ, ժողովուրդ շատ ունենք, ամեն քաղաքում 100-150 ընտանիքներից ավելի եւ բոլորն էլ հավատարիմ են իրենց հայ կաթողիկությանը եւ հայությանը ու կուզենք վարչապետի կարիք ունեն։ Դրա համար այսօրվա դրությամբ Մոսկվայում, որ հիմա հանրություն ունեցանք Տեր Գրիգորին, որ հիմա եկավ այստեղ, Կրասնադարում հայր Սերգենը եւ այդ Կրասնադարսկի քրայը ու այսօրվա դրությամբ կաշխատենք, որ կամաց-կամաց նաև մյուս վարտաբեդներին օրինավոր խնդրենք կան աշխատին, որպեսզի կարողանանք ընդհանուր գոնե այդ մեծ շրջանները, մեծ քաղաքները, որ հայ ժողովրդի համայնքը մեծ է, ընդդեղել կարողանանք վարտաբեդները կան գործեն եւ միշտ ժողովրդին հոգեոր սրտ տան։ Կա հայ Հովսեփը, որ Նովոսիբիրսկում է, մի արժամանակ եկավ Մոսկվայում էր ու ընդհանրապես կտեսնենք հետո մեծավորները ու կուխարգին դուրս գալով արդեն 4-5 վարտաբեդ են, կարող ենք ասել, որ արդեն ինձ հետ միասին, որ կաշխատենք գործել եւ բոլոր այդ հայ մեր ժողովրդի հոգեոր կարիքները հոգալ, բայց շատ կարիք ունենք հայ վարտաբեդներու, շատ կխնդրենք, կկաղոթենք, ասված կսե, որ իսկապես այո, եւ դրա համար միշտ այդ վարտաբեդի կարիք ունենք ու ժողովուրդը շատ են ու իրենք շատ հավատարիմ են եւ իրենց հավատքները շատ ուժեղ է, այն ժամանակ, որ իրենք առանց վարտաբեդի ապրել են եւ պահել են այդ հավատքը, այսօրվա դրությամբ այդ ազատ ժամանակ ունենալով, հնարավորություններ ունենալով, այդ կարիքը գզգանք վարտաբեդները, որ կան եւ իսկապես մեծ ուրախությամբ ծառայեն իրենց ժողովրդին։ Դրա համար երկրորդ մեր ամենամեծ մեծահոգությունը դա է, որ շատ վարտաբեդներ կան եւ ամեն դեր կարողանանք այդ մեր բոլոր հայ կաթողիկ ժողովրդին հոգեոր սնունդ տալի եւ առաջ ընթաց ու կարողանանք մի հոտ եւ մի հովիվ մեր կյանքը ապրի հոգով եւ մարմնով։ Հարցը նաեւ շատ կարեւոր է այսօր Ռուսաստանի մեջ բայել հայությունը, բայել որպես հայերի, որովհետև բնականաբար մեծ քաղաք է եւ իր դժվարություններ ունի եւ առասալ Ռուսաստանի մեջ հայ մնալը եւ հայեցի բայելը նաեւ եկեղեցու այսօր գործն է։ Ինչպեսի աշխատանքներ եք տանում նաեւ այդ ուղղությամբ, թեկուզ Մոսկվայի օրինակով։ Առաջի հերթին կարելի ասել, որ իսկապես դժվար է գտնվելով Ռուսաստանի մեջ եւ առավել եւս փոքրերը, որ այստեղացի ծնված են եւ դպրոցներ հաջախելով կամ շրջաբադա ռուսական ավելի ռուսների հետ շփումներով իսկապես դժվար է իրենց հայկական ընտանիքներից դուրս, բոլորովին իրենք ռուսների հետ են շփված եւ շատ դժվար է իսկական ավելի լայն ձևով որպես հայկական գիրը, գրականությունը, մշակույթը պահպանել։ Դրա համար առաջ հերթին կուզեի ասել, որ մենք գիրագնորյա դպրոց ունենք հայոց լեզվի և գրականության ու ամեն գիրագի հավաքվին այստեղ փոքր երեխաները, որպեսզի իրենց հայկական զրույցից դուրս նաև գիտենան գիրը և գրականությունը ու պատմությունը։ Դա շատ կարևոր է, որովհետև մեր հայ ժողովրդի համար միշտ կարևոր եղել է մեր և առավելիս ոչ միայն հայ ժողովրդի, հայ կաթողիկ ժողովրդի համար եղել է առաջինը, կարելի ասել, որ որպես հայ, որպես և նաև կաթողիկ է, երկուսն էլ մեզ համար շատ թանկ է, շատ կարևոր է, որպեսզի այդ երկու արժեքները պահպանվին, ուրեմն մենք միշտ կաշխատենք, որպեսզի հոգևորը դուրս նաև այդ հայկական գիրը, գրականությունը, մշակույթը, պատմությունը ամբողջ հայկական աշխարհով
ban mutiam plătsvin, darven, mijlocurile, aravele, sirehreca. Vorbesc medianalov, iar închel, caruhan, pah panel, e davanduciune, cerpuciune, vor merge jocurile, nedervați. U, grea nu era de brositus, naiv, gandjahel, nerihandi bubner, dasart, nerihandi bubner, vor miști cașhading, naiv, haigagan, egerețagan, haireri, cam haigagan. Պատմության կամ եգեղեցու հայ եգեղեցու պատմության ավելի թեմաներով զբաղվել, որպեսզի նաև իրենք էստի հնարություն չունի դպրոցներում հետ ունենալը սովորել է, և մենք էստի այդ 10-13 գնենք, որպեսզի իրենք նաև գիտենան, հասկանան և կապ պաշտպանեն։ Դրանից հետո նաև գամարային ճամբարը, որ մենք միշտ կաշխատենք, որ գոնե 2-3 շաբաթվա մեջ հավաքել բոլոր երեխաներին, առավելևս հիմա, որ մենք Մոսկվա ենք, Մոսկվա ու Մոսկվայից դուրս գտնվող բոլոր երեխաներին, որպեսզի կարողանանք այդ ժամանակվա մեջ նորից վերհիշեցնել հայ գիրն ու գրականություն, հայ երկը, բարը, մշակույթը, պատմությունը, ոճը, եգեղեցական պատմությունը կամ ընդհանուր հայկական բոլոր կարելի ասել արժեքները, որ մենք ունենք ու շիմիշտը բարդ ենք ու պահպանել ենք մինչև այսօր մեր ծրպությամբ, ու կուզենք, որ այդ էլ մեր երեխեքի մեջ որպես արժեք, որպես ծրպություն միշտ ավանդվի, մնա ու իրենք էլ իրենց հերթին կարողանան այդ արժեքները փոխանցել իրենց երեխաներին։ Դրա համար այդ ամբողջ աշխատանքը կդարվի, դրանից դուրս նաև շատ անգամ կհրավիրենք տարբեր մարդկանց, հայագետների, որ հավաքելով մի խումբ ժողովրդի կամ ավարավել ևս երիտասարդներին կամ երեխաներին կուզենք նաև այդպիսով վերհիշեցնել և պահպանել մեր հայությունը, որպես հայ կաթողիկե եկեղեցիկ աշխատանքներ կուտանենք նաև խորի միջոցով, որ հնարավորություն կա նաև հայկական երգեր բարել և հայկական երաժշտություն լսելով նաև նոր սերունդը կարողանա երգելով ու գոնե բարերով նաև մասնակցե, գիտենա, լսե ու այդ սրբությունը պահպանե։ Նաև սենքտ օրինակի համար կան հնարավորություններ, որ շատ անգամ կխնդրենք, որպեսի ծնողներ համարը մինչև անգամ գնան Հայաստան, գնան Հայաստանի բոլոր վայրերը, ու նաև եղել է հնարավորություններ, որ մենք ենք ուղարկի երիտասարդներին, որպեսի գնան հայոց աշխարհը տեսնին, ընդեղ ավելի մասնակցեն մեր մյուս հայ կաթողիկե համայնքների հետ, և այդ հայությունը ոչ միայն լսեն, այլ նաև իրենց աչքերով տեսնին, և իրենք ավելի, և այդպիսի ես կարող եմ ասել օրինակներ, որ ջահելներ, երիտասարդներ, որ ոչ անգամ հնարավորություն են ունեցի գնալու, մենք օգնել ենք, գնացել են, և ընդեղից գալով շատ են ուրախացի, որ այդպիսի հնարավորություն են ունեցի, և մասնակցելով ընդեղել ճամբարներին, ընդեղել հայոց աշխարհը տեսնելով, և այդ հայկական ամբողջ արժեքները գնահատելով, իրենք ավելի ոգևորվել են, և ավելի ուժեղացել են, և իրենք էլ պատրաստ են ու միշտ կօգնեն ուրիշներին, որպեսի նույն այդ ավանդությունները շարունակվի, և այդ բարիքները, որ հնարավորություններ կան, մնան և բոլորի մեջ աճեն և բազմանան։ Այսօր կշնորհակալ ենք ձեզ, որ ընդունեցիք մեր հրավերքը և մասնակցեցիք ձայն խաղության հաղորդաշարին։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ ձեզ, որ այսօրվա մեր հյուրն էր Ռուսաստանում հայ կաթողիկ եկեղեցու ընդհանուր փոխանորդ Արփետրոս Ծարյանին, Վարդապետ Պետրոսյանը։Սուրբ Եվստաթեոսի և նրա կին Թեոպիստայի և երկու որդիների, Երմոնե և Նիկտարինե կույսերի հիշատակության օր։ Սուրբ Եվստաթեոսը Հռոմում ապրող մի մեծահարուստ և բարեկորց զորավար էր։ Տիրոջ տեսիլքից հետո հետանոս զորավոր Փոխակիտոսը դարձի եկալիս և իր ողջ ընտանիքի հետ մկրտվում ստանալով Եվստաթեոս անունը։ Կայսրի շնորհազուրկ է լինում և կորցնելով ողջ հարստությունը Հռոմից մեկնում։ Դաժան փորձություններ են բաժինակնում նրան։ Ծովահեներն առևանգում են կնոջը Թեոպիստային։ Իսկ հետանցի ժամանակ կորցնում են երկու մանկահասակ որդիներին, որոնք մոլեգնած գետի ճրերից փրկվելով տարբեր մարդկանց որդեգիրներն են դառնում։ Եվստաթեոսը ողբում է ընտանիքի կորուստը, սակայն հոբ երանելու հնազանդությամբ ընդունում է տիրոջ կամքը։ Շուտով նրան կրկին կանչում են զինվորական ծառայության Հռոմը թշնամիներից ազատագրելու համար։ Պատերազմի ժամանակ տիրոջ նախախնամության շնորհիվ գտնում է իր ընտանիքի անդամներին,
Երբ հաղթանակած վերադառնում է Հռոմ, մերժում է կատարել կայսրի պահանջը՝ զոհմատուցել հեթանոս աստվածներին, պնդելով, որ իր հաղթանակի համար պարտական է միայն Հիսուս Քրիստոսին։ Զարյացած Ադրիանոս կայսրը հրամայում է Սուրբ Եվստաթեոսին նրա կնոջն ու երկու երիտասարդ զավակներին այրել շիկացրած պղնձեցուլի մեջ փակելով։ Սուրբ Եմբոնեկույսը Փիլիպոս սարկավակի դուստրն էր, իր քրոջ Եվդիքիայի հետ ուղևորվում է Հովհաննես ավետարանչին փնտրելու։ Երբ իմանում է Առաքյալի մահվան մասին, ճանապարհին հանդիպում է Պողոս Առաքյալի աշակերտ Պետրոնոսին, որին էլ աշակերտում է։ Հիմնում է մի բուժարան, որտեղ բուժշկում է բոլոր կարիքավորներին, քարոզելով տիրոջ խոսքը։ Տրայանոս կայսր կողմի չարչարվում է, բայց անսասան մնում իր հավատի մեջ։ Նա ատակվում է Ադրիանոս կայսր օրոք, քանզի զոհմատուցելու պատրվակով մտնում է հեթանոսական տաճար, որտեղ իր աղոթքով կործանվում են բոլոր կուրքերը։ Սուրբ Նեկտարինեկույսն Ալեքսանդրիայի կառավարիչ Կոնստանսի դուստրն էր։ Ունենալով բացառիկ գեղեցկություն և գիտելիքներ, ցանկություն էր հայտնել ամուսնանալ միայն նրա հետ, ով իրեն կերազանցեր ամեն ինչում։ Նեկտարինեի քրիստոնյա մայրն աղջկան տանում է իր հոգևոր ուսուցչի մոտ, որն էլ պատմում է նրա մասին, որ գերազանցում է բոլոր աշխարհիկ փեսացուներին։ Նա մկրտվում է արժանանալով Քրիստոսի տեսելքին, որն իրեն մատանի է տալիս նշանելով իր հետ։ Հեթանոսական տոնի ժամանակ կայսրը առաջ աղջիկը մերկացնում է հեթանոսների մոլորությունները, դարձի բերում 50 հեթանոսի մաստունների, որոնք կայսրը հրամանով եկել էին Նեկտարինեի խոսքերը հերքելու։ Այս պատճառով տանջանքները ենթարկվում, սակայն կտակների գործիքները շրջում են և սկսում կանարել հեթանոսներին։ Այս հրաշքին ականատես Օգոստոյի կայսրին և Պոպիրոս զորավարն իր 200 զինվորների հետ քրիստոնյա ենթառնում։ Զարյացած կայսրի հրամանով վերջիններից գլխատում են, իսկ Նեկտարինեկույսին սրով խոցում։ Հոկտեմբերի 3, Սուրբ Սահակ և Համազասպած Տրոնի իշխանների հիշատակության օր։ Սուրբ Սահակ և Սուրբ Համազասպը արծունյաց իշխանական տնից են և Վասպուրականում տանուտիրություն էին անում այն ժամանակ, երբ արաբական խալիֆայությունը խիստ ազդկացրել էր հարածանքները քրիստոնյաների դեմ։ 785 թվականին Հայաստանում նոր կառավարիչ է նշանակվում, որին իշխանները իրենց գրծերի եղբոր Մերուժանի հետ սահմանված այցելություն են կատարում։ Կառավարիչը ամբաստանության մեղադրանքով ձերպակալում է նրանց և տանջանքների սպառանլիքով պահանջում խզել կապեր ու հույների հետ, հրաժարվելով քրիստոնեական տավանանքից։ Մերուժանը սարսափում է կտանքներից և մուսուլմանություն ընդունում, սակայն տունդարձի ճանապարհին իբրև տավաճան գլխատվում է Համազասպի տեղապահ Դավիթ Մամիկոնյանի կողմից, իսկ Համազասպ և Սահակը աղոթներով և անտրտուն շտանում են չարչանակներն իսեր Քրիստոսի։ Տահիշները 786 թվականին նախ գլխատում են կրծեր եղբորը Սահակին, ապա Համազասպին, այրելով նրանց մարմինները։ Հոկտեմբերի 5, Քրիստոսի 72 աշակերտների հիշատակության օր։ Բացի 12 առաքյալներից, Հիսուս ուներ նաև 72 աշակերտ, որոնցներն ուղարկեց բարի լուրը քարոզելու բոլոր ազգերին։ Ցավոք, ավետարանում նշված չեն այդ աշակերտների անունները։ Ավետարաններում աշակերտ բառն ընդհանրապես գործածվում է Քրիստոսի բոլոր հետևորդների համար։ Հիսուս Քրիստոս իր առաքյալներին և աշակերտներին իբրև կառներ գայլերի մեջ 2-2 ուղարկեց քարոզելու Աստծո արքայությունը ասելով. «Ով ձեզ լսում է, ինձ լսում է, ով ինձ մերժում է, ինձ մերժում է»։ Առաքյալների և աշակերտների միջև գրեթե տարբերություններ չկան։ Նրանք ունեն նույն իշխանությունը և առաքելությունը, սակայն բոլոր աշակերտների անունները Բեթլեհեմի Սուրբ Մանուկների նման միայն Աստծուն են հայտնի, գրված երկնքի արքայության սրբազան գրքում։ Հայ եկեղեցին Քրիստոսի աշակերտների հիշատակության օրը տոնում է Վարագախաչին հաջորդող շաբաթ օրը։ Օրը կիրակի է, եթերում մանկական էջն է, բարև ձեզ։ Ձեզ ողջունում ու ամենայն բարին են մաղթում Նարեկն ու Լիաննան։ Դանիել Մարգարեի մասին պատմող մուլտֆիլմի երկրորդ մասն ենք դիտելու այսօր։ Ուշադիր եք, չէ՞, գնացինք։ Անցան տարիներ։ Դուք գիտեք, որ Նաբուկոդոնոսորը այս ոսկե գավաթները բերել է եբրայական տաճարից։ Իր ժամանակների մեջ նա մեծ զորապետ է եղել, բայց մահվանից առաջ նա մի տարօրինակ բան է արտահայտվել։ Նա ասաց, բախտասար, «Փառավորիր միշտ Իսրայելի Աստծուն»։ Նա այն ժամանակ լրիվ խելքը թռցրել էր։ Ասա իմ աստվածը, ոսպին միակ իսկական մեծությունը, խմենք անին ոսկու աստծուն, ոսկու աստվածը, ոսկու աստվածը։
Համեցեք։ Բարով եք եկել Թաքուի։ Գաղտնիքներ մեկնող Դանիելը, դու ես։ Մի ժամանակ ծառայում էիր Նաբուկոդոնոսոր թագավորին։ Ես եմ։ Ումանուսինը փնտրում է քեզ, քանի որ իմաստունները չեն կարողանում գլուխ հանել։ Բաղտասար, այս մարդում վաղուց էր պետք սպանել։ Նա օտարերկրացի է, այստեղ նրա տեղը չէ։ Եթե կարողանաս գրվածքը կարդալ, ես քեզ պարգև մեր կտամ և դու կդառնաս թագավորության երրորդ անձը։ Բայց քո պարգևները քեզ պահիր, ես այն կկարդամ Աստծո պարգի համար։ Բաղդասար, քեզանից առաջ շատ չար թագավորներ են եղել, բայց դու բոլորից չար ես, դու և քո խորհրդատուները։ Դու վերջապես կկարդաս այն։ Մանե, Աստված հանդես քո թագավորությունը և վերջ տվեց այն։ Թեկեղ, կշերքով կշրվեցար և պակաս կտնվեցիր։ Փարսին, քո թագավորությունը պիտի բաժանվի մադյամացիներին և պարսիկներին։ Ատում եմ Դանիելին, ատում եմ նրան։ Երբ նոր թագավոր է բարձրանում գահի վրա, Դանիելը նրա հետ բարձրանում է։ Հավատդ չի կա, Դանիել, Կինրոսը ինձ է տվել ամբողջ հյուսիսային շրջանը։ Այո, իհարկե, դա պատիվ է, ես նրա վրա կամ չեմ առնի։ Եթե ես խելքով վարվեմ, նա ինձ հարավը նույնպես կտա։ Իսկ ինչու ոչ, ոչ ոք դրան այդքան արժանի չէ, որքան որ ես։ Զգուշացիր հպարտությունից, տարե թագավոր, ամեն բանի համար շնորհակալ եղիր Աստծուց։ Լավ, բացի քեզանից ես ոչ մեկին չեմ ուզում շնորհակալ լինել, դու իմ մտերիմն ես այն վայրկյանից, երբեսի կա։ Դարե, ինչ շտապ նորակուստ է պետք։ Բարի գիշեր, Դանիել, առավոտյան եկ։ Բայց ինչ է Դարե նրա մեջ գտել, ինչ։ Դանիելի մոտ առանձնահատուկ բացասական կողմեր կան, որը մենք հաղորդել ենք թագավորին։ Ես դրա մասին էլ հենց մտածում էի։ Ամբողջ կյանքում ես սպասել եմ, թե ինչպես մեղադրեմ Դանիելին, բայց չգիտեմ, թե ինչով կարող եմ մեղադրել։ Տեր, լսիր քո ծառայի Դանիելի աղոթքը։ Եվ ահա, ամեն երեկո ես փորձում եմ քնել նրա աղոթքի ներքո, և ամեն առավոտ ես արթնանում եմ այդ ձայնի տակ։ Նրանք ինձ խելագարության են ասցնում։ Եթե ես մի բան չկարողանամ մտածել։ Մտածեցի, ահա այն։ Աղոթիր, Դանիել, աղոթիր, իմ ակաժներին երաշտության պես այն գալիս։ Այն հրաշալի է, աստվածներ արձաններ են ունենում, քո մեծությունը աստվածային է, չու քո պատվի համար մի արձան չկառուցենք։ Մեծ եմ ինչպես Աստված, ոչ, ոչ, ես ընդամենը մարդը, քո խորհրդատուներ այդպես չեն մտածում։ Մենք խորհուրդ տարեցինք և խնդրում ենք ես ստորագրել թագավորական հրամանը, այն մասին, որ 30 օրվա ընթացքում քո թագավորության մեջ բոլոր մարդիկ միայն քեզ խնդրանքով դիմեն։ Օ, մեծ թագավոր, դիմեն ինձ խնդրանքով, այո, քեզ, իսկ ով խախտի այս օրենքը, նրան գցեն առյուծների գուբը։ Առյուծների գուբը։ Դարե, դու մարդկանց մեջ ամենամեծն ես, շատերը ցանկանում են սպանել քեզ և խլել քո իշխանությունը, հիմա է ժամանակը գտնել անավատարիմներին և մահապաժի ենթարկել։ Դանիելը գիտե այդ մասին։ Դարե, Դանիելը քեզ սիրում է մեզ բոլորից շատ, դուր այստեղ, թող այդպես լինի,
Ոչ, դուք այն պետք է կնքեք թագավորական մատանիով, որպեսզի այն անխափան լինի։ Դա բոլորը տեսնեն քո վճարականությունը այդպիսի հարցերում։ Դու ճիշտ ես։ Պատրաստ է։ Գտնուլակեք այն և տարածեք բոլոր թագավորության մեջ։ Ով իր աստծուն ինձանից առավել տեսնի, նրան այլևս մոգություն չի լինի։ Այսօրվա եթերաժամն է սպառվեց։ Մյուս շաբաթ կհանդիպենք մուլտֆիլմի շարունակությանը հետևելու համար։ Կհանդիպենք։ Հաջողություն։Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Թող խաղաղություն ասոսերը տիրի ծննդարանների մեջ, կհանդիպենք հաջորդ կիրակի։